3 օպերայի Բաքում կայացել է Սուպեր Սաքոյի համերգը, որին հրավիրված էին աստղեր ինչպես Հայաստանից, այնպես էլ միացյալ նահանգներից։ Երեկոյի ընթացքում երկրպագուների պակաս չի եղել, սակայն համերգից անմիջապես հետո համացանցային օգտատերերից մեկը տեսանյութ հրապարակել սոցցանցի իրեջրում, որտեղ մասնավորապես վերջինս ասում է. «Թքեմ ձեր վրա, այ խոզեր, այ փնթիշներ, դուք մարդ չեք»։ Օգտատերի վրդովմունքը առաջացել է այն բանից հետո, որ համերգից հետո օպերայի հրապարակը կարծես թե աղբանոցի վերածված լիներ։ Ներկայացնում ենք տեսանյութը, որը հրապարակել է օգտատերը իր սոցկայքում։ Դե Սուպեր Սաքո լսողներն են մենակը սենց։ Չնայած Սուպեր Սաքո բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։ Ասեմ, ամոթ ձեզի։ Ուղղակի ամոթ։ Դուք ուղղակի փնթի շներ եք, խոզ եք ուղղակի, այն դրանից ավել ուրիշ ասելու բան չկա ձեզի։ Հազիվել գաք ու ձեր նմանները հազիվել կան Սուպեր Սաքո համերգ լսեն, հազիվել Սուպեր Սաքոյին Ծառուկյանը բերի կայնացնի օպերա։